Այսօր ապրիլի 13-ն է, ամայսարյում այսպես լավ կարուն է, տեսեք, արդեն այսկան ձուն է եկել ու շարունակում է շատ ուժեղ ձուն գալ, մեր մոտ ձնարատ կարուն է, ընտրեմ, կիչ հետո էլ արդեն ճանապարհները երևի թե կփակվեն, փորձենք բացել մեկեն այս ապակիները, սա տեսեք, մենք փաստորեն ծնից ու կուկից չենք կարողանում ազատվել, այս էլ մեր մոտի սիրուն ծնարատ կարունը է։